Երևանի եւ Թբիլիսի քաղաքապետարանների նախաձեռնությամբ ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյա հոբելյանին նվիրված Թումանյանական օրն անցկացվեց Վրաստանի կոլորիտային մայրաքաղաքում։ Այսօր շատ հաճելի հանդիպում կայացավ այստեղ Հովհաննես Թումանյանի նախկին տանը, որն այսօր գործում է որպես Հովհաննես Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոն։ Այսօր վերականգնվեցին Թումանյանի տանը այնքան հարազատ սալոնային երեկոները, գրականության և մշակույթի գործիչների հանդիպումները, որոնք տեղի էին ունենում տասնամյակներ առաջ և որոնք ընդհատվել էին արդեն մի քանի տարի։ Միմյանց հանդիպեցին գրողներ, արվեստագետներ, երաժիշտներ, որոնք ընկերներ են, տարիներ շարունակ բարեկամական հարաբերություններ են ունեցել, համագործակցել են իրար հետ։ 2019 թվականի հոկտեմբերի 25-ի առավոտյան Երևանի արվեստի գործիչների պատվիրակությունը Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանի գլխավորությամբ այցելեց Հավլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցի։ Վիրայոց թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնոր Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանի օրհնությունը ստանալուց հետո պատվիրակության անդամները շրջայց կատարեցին Հայարտուն կենտրոնում, ծանոթացան Սուրբ Մովսես Խորենացի նախակրթարանի, մեկօրյա վարժարանների, գեղարվեստական խմբակների գործունեությանը։ Երկու քաղաքների, երկու պետությունների մշակութային բարեկամությունը պիտի նոր հիմքերի վրա դրվի, և մենք պիտի կարողանանք արդեն հաջորդ տարի Թբիլիսի մտավորականներին ընդունենք Երևանում, հաջորդ տարի պիտի կարողանանք Երևանում կազմակերպել Թբիլիսի օրերը մշակութային և փոխադարձ նաև Երևանի օրը Թբիլիսիում, և ես մեծ ջերմությամբ և մեծ սիրով պատրաստվում եմ նաև Երևանում հյուրընկալել իմ գործընկերոջը, որի հետ արդեն կհստակ պայմանավորվեցին մի շատ կարևոր նախագծի շուրջ։ Թումանյանական նորվա հաջորդ կանգարը Խոճիվանքի Պանթիոններ, որտեղ հյուրերը ծաղիկներով զարդարեցին ժողովրդական մեծ բանաստեղծի շիրիմը, վարդեր խոնարհեցին մեծած մեծերի տապանաքարերին, մասնակիցը դարձան առաջնորդական տեղապահի կողմից ազգի երախտարժան զավակների հոգու հանգստության համար բարձրացված աղոթքին։ Օրվա վերջի հանգրվանը ամենայն հայոց բանաստեղծի պատմական տուն կենտրոնն էր, որտեղ երկու քաղաքների փոխքաղաքապետերի գլխավորությամբ կայացավ Թումանյանի հյուրընկալ տան շնչին և մթնոլորտին հարիր ընդունելություն։ Իրենց գեղեցիկ խոսքով, հուշերով, ելույթներով, ասմունքով, երգով ու երաժշտությամբ երեկոն գեղեցկացրին Տիգրան Մանսուրյանը, Գիվի Շահնազարը, Գյորգի Շարմազանաշվիլին, Վաժա Ազարաշվիլին, Գայուս Կանդելակին, Լիլիթ Տիպոյանը, Վահե Շահվերդյանը, Հակոբ Ղազանչյանը, Ռոբերտ Մլքեյանը, Թբիլիսի քաղաքապետարանի մշակույթի բաժնի ղեկավար Նինո Սուլաձեն, Բաղաթեր Արաբուլին, Վան Բայբուրտյանը և ուրիշներ։ Եկել ենք հրաշալի Հովհաննես Թումանյանի վերանորոգված գեղեցիկ տունը, մարդու սիրտ ուղղակի վառվում է բանից, հաճույքից, և նորից վրացի մտավորականների հետ և արվեստագետների հետ փոխհարաբերություններ են ստեղծվում, ինչը կարող է լինել ավելի երջանիկ արվեստագետի համար, մարդկանց համար, որոնք սիրում են շփումներ, որոնք ծառա են արվեստին, և իմ մոտ ուղղակի շատ հուզիչ պահեր են տեղի ունենում այս հանդիպումների ժամանակ, և ուղղակի խնդրում եմ բոլոր մեր ղեկավար օրգաններին, մարմիններին, երբևէ չփորձեն կանգնեցնել այս հարաբերությունները։ Թբիլիսիում անցկացվող Թումանյանական օրվան նվիրված մեծ պատվիրակություն է ժամանել Երևանից, որի կազմում են գրականության և արվեստի գործիչներ։ Այսօրվա այս հանդիպումը Թումանյանի բնակարանում շատ հաճելի էր, որովհետև հայ և վրացի ժողովուրդների միջև վաղուց արմատավորված են նման բարեկամական հարաբերություններ, որոնք պետք է շարունակվեն և զարգանան։ Այդ հարաբերությունները միշտ եղել են բարեկամական և ջերմ։ Համոզված եմ, որ մեր ժողովուրդների բարեկամությունը այդպիսին էլ կմնա։ Հյուրերը այցելեցին Պետրոս Ադամյանի անվան Հայպետ դրամայի թատրոնի նորակառույց շենքի շինարարության հրապարակ։ Թատրոնի գեղարվեստական ղեկավարը հյուրերին տեղեկացրեց, որ մեկ տարի հետո 155-ամյա թատրոնը նոր տեսքով և հրաշալի շինությամբ իր դռները կբացի հանդիսատեսի առջև։ Ահա այսպիսին էր Թումանյանական շնչով տոգորված և ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյա հոբելյանին նվիրված Թումանյանական օրը Թբիլիսիում։